ռազմավարության, այսինքն ինչ ճանապարհով, ինչ ատյանում, բայց հավատացած եղեք, շատ լուրջ է լինելու։ Մեր գործընկերները, քանի որ հետաքննությամբ այսպես պարզել էին, ինչ բարդություններ իրենից ենթադրում պետականացումը կամ եւս մեկ այլ անձի փոխանցելը, որովհետեւ դուք էլ կարդացել եք վստահաբար, որ ասվում է ոչ թե պետականացնում են, պետությունը այդ քաշը եւ այդ հնարավորությունը եւ այդ մենեջմենթը չի կարող իրականացնել, չունի, հետեւաբար վերցվում է, խլվում է մեկ այլ մարդու փոխանցելու համար։ Նախ կխնդրեմ այս մասով մի բան ասեք, եւ մյուսը, եւ որպես իրավաբան, եւ որպես քաղաքացի։ Եվ հաջորդը, կա հնարավորություն կամ դուք բացառում եք, որ Սամվել Կարապետյանի ազատության գինը կարող է լինել այն ստորագրությունը, որը կվճռի թե ՀԵՑ-ի ճակատագիրը, թե իր ճակատագիրը։ Ամենատխուր վարկածներից մինչև ուրախ վարկածներ եւ ամենազվարճալի անդադ քննարկվում է, դուք էլ եք հասկանում, այսինքն քաղաքացի եք, որ օրինակ կարող են հանել եւ նրան վետո դնել, թույլ տալ հայրենիք մտնի, ոտք դնի, մյուս կողմից նրան թույլ տալ դուրս գալ, քաղաքական գործընթաց սկսի, այսպես հազար ու մի վարկած քաղաքական առևտրից մինչև տնտեսական։ Եվ հաջորդը, դուք ղեկավար եք այս կառույցում, եւ դուք լավ եք հասկանում, որ Նիկոլ Փաշինյանը սկսել է առևտուր ձեր ամեն աշխատողի հետ, սկսած պահակակետի հսկիչից մինչև մաքրուհի եւ մինչև տնօրեն։ Ձեր հետ կոմպրոմատի լեզվով, շահագրգռելու լեզվով ձեր աշխատակիցների հետ խոսք ու զրույց եղել է իշխանականների կողմից, թե ոչ։ Ես գիտեմ, որ այստեղ գլխավոր դատախազի եղբայրն է արդեն իսկ աշխատում, նախ նրա այստեղ աշխատելու հանգամանքները մեզ բացատրեք, մանավանդ դա նոր է, այս արդյոք սա սցենարային պլանի մաս չի կազմել, հաշվի առնելով նրանք կարող էին կանխատեսել այս ելքը։ Եվ ինչպես եք պատրաստվում պաշտպանել ձեր աշխատակիցներին եւ կոմպրոմատներից, եւ հարձակումներից իշխանական, եւ գործարքներից, որը կարող է ճակատագրական դառնալ, այդ թվում իրենց համար։ Տիկին Բադոյան, ցավոք սրտի, որպես քաղաքացի կարծիքս հայտնել չեմ կարող, ցավոք սրտի, որովհետև ես ներկայացնում եմ այս պահին ՀԵՑ-ը, որպես իրավաբան էլ ձեզ ասեցի, չեմ ցանկանում մեր գործողությունների հետ կապված կարծիք հայտնել, որպես ՀԵՑ գլխավոր տնօրեն եւ մարդ, ով ճանաչում է Սամվել Կարապետյանին, ձեր ասած վարկածները ու ցանկություններ կարող են լինել, այդպես պայմանավորվելու, ազատության գին, չգիտեմ ինչ, Կարապետյանին ճանաչող մարդիկ գիտեն, որ հնարավոր չի։ Ոչ թե հնարավոր չի պայմանավորվել, այսպիսի պայմանավորվածություններ հնարավոր չի։ Սա արդեն ասում եմ իմ կարծիքը, որովհետև հաստատապես ինքը դա կարող է ասել, բայց ես համոզված եմ, որ դա էլ պնդելու է։ Այսինքն ինչ որ գործարք, ազատություն, իմ կարծիքով ոչ։ Գործարքի գնալու պարագայում չէր հայտնվի այս վիճակում, այսպես ասեմ ձեզ։ Ինչի պետք է հայտնվեր, հետո նոր գնար գործարքի։ Երկրորդ, ինչ վերաբերում է աշխատակիցներին, Պետության համար դրանց կմնան, որ կհասկանան։ Ես չեմ ցանկանում հիմա քաղաքական հայտարարություններ մեկնաբանել, նորից եմ կրկնում, ազատ զրույցի պարագայում սիրով կմեկնաբանեմ, չեմ վախենում, չեմ հրաժարվում, ուղղակի հաշվի առնելով, որ ներկայացնում եմ ՀԵՑ-ը այս պահին եւ չթիրախավորելու համար մեր հետագա գործողություններում ՀԵՑ-ը, այդ պատճառով չեմ պատասխանի։ Ինչ վերաբերում է մեր աշխատակիցներից կապված, գիտեք, կոնկրետ փաստեր չունենք։ Ունենք ասեկոսեներ, որ տենց ասում են, հեսա գալիս ենք, պետականացնում ենք, կառավարիչ ենք նշանակում, 30% աշխատավարձ ենք բարձրացնում։ Չեմ կարող ասել ինչ քանակի մարդկանց վրա դա կարող է ազդել, բայց մի քիչ մտածող մարդու համար դա միֆ է։ Այսինքն մի քանի հազար աշխատակցի վրա։ 6800 աշխատող ունենք մենք, դու մոտավորապես մինուս պլյուս շատ փոքր թիվ, եւ այդ 6800 աշխատողից չեմ կարծում, որ ինչ-որ լուրջ քանակ կհավատա դրան, որովհետեւ աշխատավարձները 30% բարձրացնելու պարագայում կարծում եմ, նորից իմ կարծիքը, մոտավորապես 3 միլիոն մարդ կսկսի ավել վճարել, որպեսզի 6800 մարդ ավել փող ստանա։ Այսինքն սակագնի խնդիր է առաջանալու միանշանակ։ Այստեղ մենք ինչով ենք զսպել սակագինը, շատ կարճ անդրադարձ դրան անեմ, զսպել ենք կորուստների տոկոսի նվազելիությունով, այսինքն կորուստների տոկոսը նվազելու դեպքում գեներացվում է լրացուցիչ ֆինանսական միջոցներ, որի արդյունքում զսպել ենք սակագնի աճը։ 4.8, եթե չեմ սխալվում, դրամ 2016 թվականից սկսված թանկացել է հոսանքի սակագինը, որի մեջ հեցի, այսպես ասած, մաս որպես կտոր 0 դրամ է։ Այսինքն հեցի նախաձեռնությամբ, то есть ինչքան որ թանկացել է հոսանքը, հեցը այդտեղ որևիցե բաժին չունի։ Հեցի նախաձեռնությամբ կամ հանձնաժողովի նախաձեռնությամբ, հեցի նախաձեռնությունը երբեք չի եղել սակագին բարձրացնելու 16 թվականից հետո, եւ ինչպես պարոն Կարապետյանն է իր հարցազրույցներում նշելու, այնտեղ անգամ ժամկետ կա, որ չի լինելու, իսկ հանձնաժողովի նախաձեռնությունն էլ չի եղել, բարձրացվել է սակագներ արտադրողի, տեղափոխողի։ Գիտեք, մեր ժողովուրդը պատկերացնում է, որ այդ իրենք ինչքան որ վճարում են հոսանքի համար, այդ ամբողջը հեցինն է։ Հեցինը չի ամբողջը, որովհետև այստեղ ունենք արտադրողներ, ունենք տեղափոխող եւ բաշխող։ Մենք բաշխողն ենք։ Արտադրող կայան չունի հեցը։ Այսինքն ինքը վերցնում է, սենց կոպիտ ասած, ոնց որ վերավաճառող։ Այս պարագայում սակագնի մեջ մտնում են նաև այդ իմ նշած արտադրող, բաշխող։ Այդ 4-8 դրամը, որ թանկացել է, թանկացել է իրենց համար, ոչ մեզ համար։ Ինչ վերաբերում է ձեր ասած գլխավոր դատախազի եղբորը, գիտեք, ստեղ 6800 հոգանոց կոլեկտիվում շատ մարդ կարող է լինել։ Մենք աշխատանքի չենք ընդունում որպես գլխավոր դատախազի եղբայր կամ ինչ-որ մեկի որդի կամ ինչ-որ մեկի, չգիտեմ։ Կադրային մեր քաղաքականությունը տարվում է պրոֆեսիոնալիզմից ելնելով։ Այսինքն, եթե մարդ ինչ-որ բան կարողանում է անել, ինքը մեզ պետք է։ Հիմա Իսկն ի սկզբանե չեք իմացել, չեք զգուշացել, որպես մասնագետ եք դրան ընդունել, եթե չեմ սխալվում, օգնական Չէ, չէ, չէ։ Գիտեք, ոչ թե չենք իմացել, որ ինքը գլխավոր դատախազի եղբայրն է։ Իհարկե իմացել ենք, այդտեղ գաղտնի բան չկա։ Ասածիս իմաստը հետևյալն է, Կարապետյան Սամվելի կադրային քաղաքականության մեջ երբեք չի եղել, որ այս մարդն է չի կարելի կամ այս մարդն է պետք է առավելություն ունենա։ Երբեք։ Կաշխատի, նորմալ կաշխատի, կաշխատի մեզ հետ, չի աշխատի, անկախ նրանից իր ով լինելը, ինքը կազատվի։ Քաղաքականությունը այսպեսին, հավատացեք։ Այս պարագայում այդ ժամանակ խաղաղ են եղել արշալույսները ձեզ մոտ, հիմա խաղաղ չեն։ Ճիշտ էլ չի ձեզ այդ հարցը տալ, բայց ամեն դեպքում ռիսկեր չի պարունակում արդյոք ունենալ մանավանդ գլխավոր բուրգում մեկը, ով իշխանության է։ Նախ գլխավոր բուրգ չի, Մուսալեռ մասնաճյուղի տնօրենի խորհրդական ընդամենը, ձեր նշած անձը, եւ ախր գիտեք որ նախընտրի, լավ, ընդունենք գլխավոր, ընդունենք իմ օգնական կամ խորհրդական։ Ես ինչ եմ անում, որ ես վախենում եմ, որ Վարդապետյան Աննայի եղբայրը իմանա։ Ինչի՞ չենք այս տեսանկյունից նայում։ Այսինքն մենք չենք անում այնպիսի բան, որից վախում ենք։ Ով տանում եք քաղաքականություն, լավ չի։ Կներեք, բայց այդ տեղը չէ։ Հաջորդ հարցին անցնենք։ Ես Պարոն Յասմինյան, ներկայացեք։